Բաքվում իրականացված հայկական ջարդերի 30-րդ տարելիցի կապակցությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը, ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, բարձրաստիճան այլ պաշտոնյաներ այցելել են ծիծառնակաբերդի հուշահամալիր հարգանքի տուրք մատուցելու ոչրագործության զոհերի հիշատակին։ Պետական այրերը ծաղկե պսակ են դրել զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ջարդերի 30-րդ տարելիցի կապակցությամբ մասնավորապես նշել է Սումգայիթի ոչրագործությունից հետո թափ հավաքող բռնաճնշումների եւ էթնիկ զտումների քաղաքականության հետևանքով 1990 թվականին Բաքվի 250 հազարանոց հայկական համայնքից մնացել է միայն 35-ից 40 հազարը, հիմնականում տարեց եւ անօգնական մարդիկ։ Նրանց հետագա ճակատագիրն ավելի ողբերգական էր՝ հարյուրավոր սպանվածներ, խեղվածներ եւ անհետ կորածներ, տասնյակ հազարավոր փախստականներ, այսպիսին էր շուրջ 1 շաբաթ Բաքվում մոլեգնաց հակահայկական ջարդերի հետևանքը։ Բաքվի հայերը որևէ սպառնալիք չէին հանդիսանում Ադրբեջանի, նրա իշխանությունների կամ քաղաքական ուժերի համար։ Նրանք միայն ցանկանում են շարունակել ապրել իրենց եւ իրենց նախնիների ծննդավայրում։ Այդուհանդերձ Ադրբեջանի կողմից նրանք ընկալվում էին սպառնալիք միայն իրենց էթնիկ ցակման պատճառով։ Հայերը Բաքվում ապրել էին դարեր շարունակ եւ այդ քաղաքին տվել իրական բազմամշակութային դիմագիծ։ Դեպքերից 30 տարի անց Ադրբեջանում գոյություն ունի Բաքվի հակահայկական ջարդերի զոհերի հանդեպ որևէ հարգանք եւ կարեկցանք։ Երեք Հայաստանի Հանրապետության վարչապետի դուստր Մարիամ Փաշինյանը Facebook-յան էջում արձագանքել էր հայկական ժամանակ թերթի էլեկտրոնային տարբերակում տեղադրված այն հոդվածին, որում պնդում էր արվում, թե վարչապետի ու նրա ընտանիքի դեմ իրականացվող արշավը ուղղորդվում է ազգային անվտանգության ծառայության նախկին պետ Արթուր Վանեցյանի կողմից։ Մեջբերում գրեթե համոզված էի, որ մեր ընտանիքին մոտ լինելու իրենց ձգտումն անկեղծ էր, բայց ցավալի է, որ այդ ջերմությունը անկեղծ չի եղել, եւ Վանեցյանի կողմից այսպիսի դավադրություններ են կազմակերպվել մեր ընտանիքի դեմ։ Պարզվում է, որ մեր ընտանիքի դեմ ված մեդիա արշավների եւ սուտլուրերի համակարգողը հենց Վանեցյանն է։ Սա է դավադրությունը։ Ու նույնիսկ կա ավելի մեծ դավադրության հավանականություն, հնարավոր է, որ նա համակարգել է սուտլուրերի ստեղծման եւ տարածման աշխատանքները հենց ազգային անվտանգության ծառայության տնօրեն եղած ժամանակներից։ Մեջբերման ավարտ Արթուր Վանեցյանն ի պատասխան գրառում էր կատարել, որում մասնավորապես նշել էր. Հարգելի լրագրողներ, խնդրում եմ մի զանգեք ինձ Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող լրատվամիջոցում հրապարակված անհեթեթ հոդվածը մեկնաբանելու խնդրանքով։ Տղամարդկային արժանապատվությունից ցածր է իջնել այդ մակարդակի։ Ընտանիքն ինձ համար սրբություն է, իսկ այլոց վարկաբեկելու համար սեփական ընտանիքն օգտագործելու փորձերը անընդունելի։ Հարկեմ համարում ասել, որ նշված հրապարակման մեջ ինձ վերաբերող բոլոր դիտարկումներն ու ենթադրությունները ծայրից ծայր սուտ են, իսկ դրան հաջորդած շահարկ ումներն ու ֆեյքային հարցակումներն արդեն սովորական։ Այդ հրապարակման հեղինակն ու պատվիրատուն առաջին անգամը չէ, որ ինձ իր թաքուն վախերի հետ կապելով փորձում է վարկաբեկել, բայց այն, որ պայքարը կիչեցվեր այս մակարդակի անսպասելի էր անգամ ինձ համար։ Այս կեղծիքն անպատասխան չի մնալու, իսկ այդ հրապարակմամբ արդեն իսկ զբաղվում են իմպաստաբանները։ Պատիվ ունեմ։ Հետ գրություն, Մարիամ ջան, աղջիկս, մի մտիր, խնդրում եմ, մեծերի անհասկանալի խաղերի մեջ։ Արթուր Վանեցյանի այդ գրառմանը հաջորդեց Մարիամ Փաշինյանի Facebook-յան մեկ այլ արձագանք, որտեղ նա Վանեցյանին դիմում է անունով. Արթուր ջան, երբ ասում եք, թե տղամարդկային արժանապատվությունը ձեզ թույլ չի տալիս խոսել, զարմանում եմ։ Վերջին 3-4 ամիսներին սպառնում եք, որ պիտի խոսեք առանց հիշելու տղամարդկային արժանապատվության, սրբություն հանդիսացող ընտանիք հասկացության մասին։ Վարչապետի դստեր Facebook-յան ակտիվությունն իրարամերժ գնահատականների արժանացավ սոցիալական ցանցերում։ Ողջունողների կողքին եղան մարդիկ, ովքեր հիշեցրին, որ երկրի նախորդ ղեկավարների զավակներից ոչ ոք չի մասնակցել նման քաղաքական քննարկումների, նաև համեմատություններ արվեցին հարևան Ադրբեջանում տիրող մթնոլորտի հետ։ Փաստաբան Նորայր Նորիկյանն այսօր Facebook-յան գրառմամբ անդրադառնալով թեմային նշել է մեջբերում. Նիկոլ ջան, ուզում եմ հավատալ, որ ինքդ անձամբ չես ցանկանում, որ քաղաքակիրթ աշխարհի մոտ այնպիսի ընկալում ձևավորվի, որ Ադրբեջանն ու Հայաստանը ոչ միայն հարևան ու հակամարտության մեջ գտնվող երկրներ են, այլև ղեկավարվում են մեկ ընտանիքի կողմից։ Ուզում եմ, որ իմ անկեղծ մտահոգությունը ճիշտ ընկալես եւ շատ արագ փորձես շտկել իրավիճակը։ Իմ խորին համոզմամբ սա շատ ավելի լուրջ խնդիր է, քան թե այն հարցը, թե ինչու մինչև հիմա որևէ սերմացու գողացող մուկ բռնված չէ։ Մեջբերման ավարտ։ Իրանական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատար Հոսեյն Սալամին ներողություն է խնդրել Տեհրանի մերձակայքում խոցված ուկրաինական ինքնաթիռի համար։ Այս մասին հայտնել է ՌԻԱ Նովոստին՝ հղումանելով իրանական լրատվական գործակալությունների։ Ավելի վաղ ներողություն էր խնդրել նաև Իրանի նախագահ Հասան Ռոհանին։ Նա ամբողջությամբ ընդունել է, որ ողբերգությունը տեղի է ունեցել իրանցի զինվորականների սխալ գործողությունների հետևանքով։
Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեն Հայաստանի Հանրապետությունում գրանցված ավիաընկերություններին խորհուրդ է տալիս դիտարկել Իրանի եւ Իրաքի օթային տարածքները ժամանակավորապես շրջանցելու հնարավորությունը, հավելելով, որ քաղաքացիական ավիացիայի կոմիտեն շարունակում է հետևել մերձավոր արևելքում իրադարձությունների զարգացմանը, այդ թվում սույն թվականի հունվարի 8-ին Թեհրանում կործանված Ուկրաինայի միջազգային ավիաուղիներ ավիաընկերության Boeing 737 օթանավի ողբերգական վթարի հետ կապված նոր հանգամանքներին։ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ եւ դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Հանրապետության տարածքում հունվարի 13-ից սերեկը Վայոց ձորում, Սյունիքում եւ Արցախում սպասվում է ձյուն։ Զարուհի Դիլանյան, Սերգեյ Ռաֆայելյան, 168 ժամ։